Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը Հայաստանի շուրջ եւ Հայաստանում ծավալվող իրադարձությունների մասին այսօր զրուցելու ենք Հանրապետական Գուսակցության գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանովի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հավերն ընդունելու համար։ Պարոն Շարմազանով, ադրբեջանցիները եկան մեր երկիր, մասնակցեցին Եվրանեստի այդ նիստին, հայտարարեցին, որ Արցախի կոնֆլիկտը լուծված է, կերան խմեցին մեր ոստիկաններին, իրենց անվտանգությունն ապահովեցին, ասենց առոք-փառոք գնացին։ Ավելին ասացին, որ գերի չունենք ձեզ տալու։ Սա ողջունելի դեպի խաղաղությանը միտված գործընթաց էր, թե ոչ։ Սա Նիկոլ Էրդողան, Իլհամ Եռյակի քաղաքականության շարունակությունն է։ Ինչու եմ ասում, Նիկոլին էլ եմ միացնում այդ Էրդողան-Ալիև տանդեմի մեջ, որովհետև փաստացի նոյեմբերի 9-ից սկսած Հայաստանի իշխանություն կոչվածը անում է քայլեր, որը բացառապես բխում է թուրք-ադրբեջանական շահերից։ Եվ ինչ որ ներողություն տեղի ունեցավ 3 դեր առաջին օրը, պետքի դրանից զարմանալ, որովհետև ես մեկ անգամ չէի նաև ձեր տաղավարում ասել, որ եթե այս իշխանությունը մնաց ղեկին Հայաստանի կառավարման, որևէ ազգային ու պետական ամետ քայլ մի սպասեք։ Այս մարդիկ եթե կանգնում են, վախենում են Նիկոլ Փաշինյանը պարլամենտում Շուշին եւ Հադրութը օկուպացված չի համարում։ Իրեն ուղի խարձ են տալի, ասում են Շուշին եւ Հադրութը օկուպացված է, ինքը չի ասում։ Եթե այս մարդը իր ուղիղ լայվերով փորձում է ապացուցել կամ հիմնավորել, որ Ղարաբաղը միայն հայկական չէ, այլ նաեւ ադրբեջանական է, որը հայտարարում է, որ տեսական հնարավորություն չկա Ղարաբաղը լինի անկախ, դա ադրբեջանական թեզեր են, փորձում է Երյաս, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթգիծը, որը բացառապես պանթուրքիզմի եւ թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող եւ քաղաքական աշխարհակաղակական պանթուրքիստական նպատակ ունեցող երկաթգիծ այ որևէ տնտեսական նշանակություն ունի, փորձում այդ պանթուրքիզմի ճանապարհը ներկայացնել որպես հայկական խաշմիրուկ։ Մենք այդ մարդուս ի՞նչ ենք պահանջում, ի՞նչ ենք սպասում։ Եթե նրանք նրա թիմակիցները պաշտպանության հանձնաժողովի նիստում մերժում են Շուշի հրճակագրի դեմ հայտարարությունը, որը ներկայացնում են ընդդիմադիր խմբակցությունները, մենք ի՞նչ ենք սպասում։ Սա է իշխանությունը, ինչ հիմնավորում ուզում ալինի։ Ասմա դա հակասում է խաղաղության մեջ։ Դա խաղաղություն, տեսեք ինչ կա, դա եթե դա հակասում է խաղաղությանը, եթե դուք ուզում եք խաղաղություն, ինչպես իսկ դա խաղաղություն չի, դա կապիտուլյացիա է։ Այդ հազարավոր տղաներն են խանգարում, Շուշին ու Հադրութն են խանգարում, Սյունիքները խանգարում, հա՞։ Բայց էլ իշխանության ոչ թե ասել ես սկսում եմ սեփական կետից, ոչ թե ասել Արցախը Հայաստանը եւ վերջ, կանգնել ասել ժողովուրդ ջան, ես եկել եմ խաղաղության, խաղաղության են գնում, պետքա գնամ զիջումների։ Մինչ խաղաղությունը պատերազմի զիջում, դե բայց ասինքն զիջելը կլիներ քաղաքական ինքնա, իսկ հիմա ինչ է սպանություն, իսկ երբ որ հազարավոր զոհեր տվեց ու դրանից հետո պարոն Շարմազանով, դե ուրեմն նպատակը եւ ծրագիրը հետեւյալն էր, որ պետք է Հայաստանի եւ հայ ժողովրդի ողնաշարը կոտրել, վախեցնել պատերազմներով, որպեսզի մենք այլևս ազգային իղձերից չխոսենք։ Ուրեմն դա եղել է ծրագիր, ծրագիրն իրականացողն էլ հետեւաբար տեսեք ովքեր են։ Բայց ինչի՞ ցեք զարմանում։ Ինչու եք միտում տեսնում այդ ամենում, չէ՞ կարող լինել ուղղակի հանգամանքների բերում։ Չէ, կարող լինել, ասեմ ինչու։ Ես մեկ անգամ չէ որ ասել եմ, ես երեկին Facebook-յան էջում հրապարակել եմ Վլադիմիր Պուտինի նոյեմբերի 17-ի 2020 թվականի հարցազրույցը, որտեղ Պուտինը շատ ուղիղ ասում է, որ հոկտեմբերի 19-ին նա համոզել է Ադրբեջանի նախագահ Ալիևին կանգնեցնել պատերազմը։ Շուշիի հարցը մինչ այդ չի եղել, նա խոսել է Փաշինյանի հետ, եւ ըստ այդ պայմանավորվածության Շուշին եւ հարակի շրջանները մնալու էին հայկական վերահսկողության տակ, դա հոկտեմբերի 19-ն էր։ Ըստ պաշտոնական տվյալների հայկական մենք դեռ 1000 զոհ էլ չունեինք, ըստ Արթուր Հովանիսյանների ու Նիկոլ Փաշինյանների։ Պարզապես Շուշի պետք է վերադառնային խաղաղ փախստականները։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ իմանալով, որ արդեն պարտվում է, ինչու եմ սա ասում շատ լավ իմանալով, որովհետև հոկտեմբերի 19-ին մեզ այդ հանդիպման ժամանակ ուղիղ հարց է եղել իրեն, մենք շանս ունենք հաղթելու ներողություն, սա պարտություն է, ինքը ասել այո։ Դա եթե մարդը հոկտեմբերի 19-ին գիտի, որ արդեն պարտվել է,
Օկտեմբերի 10-ին իրան անհամեմատ ավելի լավ առաջարկ են անում, քան նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան։ Ինքը ինչու՞ չի կանգնեցնում։ Հիմա կամ ձեր ասած էին, նշանակում է պետք է մինչև վերջ վախեցնել հաջորդի աչքը, մինչև վերջ ծնկի բերել։ Եթե միտում չի, ամենագլխավոր հարցը դա է։ Իսկ եթե այդպես չի, թող կանգնի ասել Ռուսաստանի նախագահը ամբողջական ինֆորմացիան չի ներկայացնում կամ սուտի ասում, կարող է ասել։ Ես տարի ու կես շարունակ այս տաղավարում, տարբեր տաղավարներում, ամբիոններից, այդ մարդուն կո ասել եմ, հարցերի հարցը, այդ հոկտեմբերի 19-ն է, և երկրորդը, երբ որ ինքը կանգնում հայտարարում է, էլի խաբում է հասարակության, ասում է, ես ուզում էի կանգնեցնեմ ընդդիմությունը, դաշնակցությունը, նախ այդպես չի եղել, ընդդիմությունը հոկտեմբերի 12-ին, իդեմս հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, որը եղել եմ ես այդ հանդիպման ժամանակ, իրեն ուղիղ ասել եմ, որ պատերազմը կանգնեցնելու և Պուտինն ինչ առաջարկում է համաձայնվի։ Եթե ես սուտ եմ ասում, թող հրապարակի այդ իմ ասածը։ Կամ հարցրեք, Լևոն Զուրաբյանն ա եղել, Ստեփան Դեմիրճյանն ա եղել, Արամ Սարգսյանն ա եղել, Իշխան Սաղաթելյանն ա եղել, նույն Նիկոլ Փաշինյանն ա եղել այդ հոկտեմբերի 12-ի հանդիպմանը։ Հարցրեք, Շարմազանովը նման բան ասել է, թե չէ։ Քեզ ասել ա գնա Պուտինի խնդրի ամսի 12-ին կանգնեցնելու, որովհետև վաղը կարող է ավելի վատ առաջարկ լինի ու ավելի շատ զոհեր տանք։ Բայց եթե հոկտեմբերի 10-ին մարդ, եթե ես եմ գերագույն հրամատա, ես գիտեմ, որ ես պարտվում եմ, շանս չունեմ հաղթելու, իմ միակ դաշնակիցը, ռազմական դաշնակիցը, ինձ զանգում ասում է, արի պատերազմը դադարեցնենք, Ալիևին համոզելեմ, ընդամենը շուշի պետք է վերադառնան փախստականներ։ Ավելին, Պուտինը նաև իր խոսքում նշում է, որ այդ ժամանակ Ադրբեջանի վերահսկողության տակ են ընդամենը Ղարաբաղի աննշան հարավային տարածքներ։ Հիմա ես հարց եմ տալիս, այս հարցից պատասխանը ինքը չի տալիս, ինչի՞ չի կանգնեցրել։ Ամերիկացիք են հույս տվել, թուրքերն են հույս տվել, կամ ասել են մի արա, մինչև վերջ պետք է պարտվենք, ո՞րն ա եղել։ Պարոն Շարմազանով, այսինքն որն էր պատճառը, որ չկանգնեցրեց պարոն Փաշինյանը պատերազմը օկտեմբերի 19-ին, և դուք ըստ էության ունեք այս հարցի պատասխանը, որպես մարդ, ով զրուցել է իր հետ այդ դժվարին օրերին։ Տեսեք, պատասխան ունենալու համար պետք է փաստեր ունենալ, ինֆորմացիա ունենալ։ Ես պարզապես փաստերն եմ համադրում։ Եթե օկտեմբերի 19-ին մարդ հրավիրում է մեզ, որ ասում է, այսօր ստորագրում եմ, կամ այսօր համաձայնության եմ տալիս 5+2-ին, կրկնում եմ, 5+2, Շուշին չի մտնում, Հադրութը չի մտնում։ Հետո 20-ին կանգնում ես և ասում ես, կոչ եմ անում, գնացենք մինչև վերջ կռվենք, եթե դու արդեն գիտես, որ պարտված ես, ինքը 19-ին ընդունել է, որ ինքը պարտվել է, եթե Պուտինը քեզ այդ առաջարկն է անում, ու դու ավելի լավ առաջարկը չես ընդունում, 20 օր իմանալով, որ պարտվել ես արդեն, 20 օր նոր զոհեր ես տալի, հազարավոր, նոր տարածքներ ես կորցնում, նոր ավելի վատ պայմաններ ես ստեղծում, գրեթե Ղարաբաղ ամբողջությամբ դատարկվում է, մարդիկ համարյա մտնում է Ստեփանակերտ, մարդիկ չէ թշնամիները, ու նոր թաքուն նոյեմբերի 9-ի կապիտուլյացիա ես ստորագրում։ Հարցերի հարցը սա է, շան գլուխը տեղ է թաղված, ինչու հոկտեմբերի 19-ին նա չէ դադարեցրեց պատերազմը և չընդունեց Պուտինի առաջարկը, տեսնելով հաջորդիվ ընթացքը։ Այո, տեսնելով չէ, կրկնում եմ, հոկտեմբերի 10-ին ինքը ասել է արդեն, որ արդեն պարտված լինելով, ինքը ընդունել է, որ բեկում չի կարող լինի, ինքն էր ասում, դե հիմա չեմ կարող ամբողջությամբ նստեմ բախտնաձերծեմ, բայց սա է խնդիրը, ինքը ասում է, նոր առաջարկ, ոչ մի նոր առաջարկել չի եղել, Պուտինն ասել է ընդամենը, որ Ադրբեջանի նախագահը ընդամենը մի պայման առաջարկել, ասել է ախպեր ջան, մի պայմանով, որ Շուշի փախստականները վերադառնան։ Ինչի՞ ես նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայով Արցախի մնացած մաս փախստականները չպետք է վերադառնան, պետք է վերադառնան դրածը։ Բանջարը։ Այդ տարածքները կարող են մի օր վերադարձնել, բայց հազարավոր երեխեքի կյանքերը, իմ համար այս ամբողջ օպերայի մեջ ամենագլխավոր հարցը սա է։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 19-ին պատերազմը չկանգնեցնելով, անհամեմատ ավելի լավ պայմաններով չկանգնեցնելով, նոր, հազարավոր նոր զոհերի պատճառ դարձել, և այո, Շուշիին հանձնման պատճառ դարձել։ Հոկտեմբերի 19-ին, միատ տեսեք պաշտոնական տեղեկատվությունը Արծրուն Հովանիսյանները ինչ էին ասում, մենք ինչ վիճակում էինք, ինչքան զոհ ունեինք, իրանք այդ ժամանակ նույնիսկ 1000 զոհի մասին չէին խոսում, ես պաշտոնականին եմ հղում անում,
Իսկ այսօր արդեն համարյա 4000 պաշտոնապես 3800 կոնկրետ չեմ հիշում, իր ասած տիպն եմ ասում, էլի ոչ պաշտոնական, շատերը շատ են, գլխավոր կոտրվեց մեր մեջքը վերջին 15-20 օրում։ Բայց այս է խնդիրը։ Ո՞վ է զանգել։ Պուտին իր հարցազրույցում ասում է, քսաժելինի ունաշի ամերիկանսկի, արմյանսկի պարտնյորի։ Դա լեզվի սայթակում, ա լեզվի սայթակում չի կարող, այս մարդը մոնտաժ չեն կարող անել։ Այո, կարող է ինչ-որ մեկը իրան հույս տվել, ես չեմ կարող ասել, կամ թույլ չի տվել։ Ապագա պատմաբանների, ապագա հանձնաժողովների, հանձնաժողովի հետ 44-օրյա, ապագա ԱԱՀ-ի աշխատակիցների, ես չգիտեմ էլի։ Իմ համար պատերազմի թիվ 1 խնդիրը սա է։ Բոլորն կարող են պարտվել։ Պարտությունից որևէ մեկը ապահովագրված չի, բայց տեսնել իրավիճակը ժամանակին կանգ չառնել, երբ որ քո դաշնակիցը քեզ առաջարկում է, ու տանել համազգային կապիտուլյացիայի, համազգային աղետի, սրա մեջ է խնդիրը։ Դրանից հետո կանգնել և կոչ անել, ասել, բան արեք, ով կասկա չունի, կասկա վճարեք, ով բրոնի ժիլետ չունի, բրոնի ժիլետ ճյուղերով, սա մեր սարդարապատն է, Էրատո ջոկատը գնա ազատագրի, համայնքապետերի ջոկատներ սարքեք, այդ քաոսային բանը ստեղծել, ասինքն ամեն ինչ անել, որ պարտվե։ Դուք կարծում եք դրսից հույս են տվել կամ զանգ են դուք ձեր խոսքում նշեցիք։ Լավ, եթե ծրագրավորված չուրեմ հիմարությունն է, բա հիմարության գագաթնակետի ունեցող կառավարիչները ինչ գործ ունեն պետության գլխին։ Եմ իրենք մեղք ունեն, որ ընտրել են իրենց։ Մեղք ունեն, որ ընտրել են որնա, բա պետե դու պետական կառավարիչ ես, ինձ ընտրել են այժմ փոխնախագահ, բայց ինչի՞ս խելքը չէր հասնում, չէի խառնվում դրա մեջ։ Դուք ինձ տեսնեք, ես բյուջետային քննարկումներ եմ նստեմ, մի հատ լուրջ ֆինանսա-բյուջետային բան անեմ, վերլուծություն անեմ, կամ էլ չեմ ասում, մտնեմ Հրանտ Բագրատյանի հետ օրինակ, որը ընդդիմության ներկայացուցիչ էր ու դրա մասնակիցներից է, Հրանտ Բագրատյանի հետ մտնեմ բանավեճի մեջ այդ թեմայով, ծիծաղելի է, չէ՞։ Պարոն Շարմազանով, ռեգիոնալ ուշագրավ զարգացումներ են այս համատեքստում տեղի ունենում, հա, Դոնեցկն ու Լուգանսկը Վլադիմիր Պուտինը ճանաչեց, միանգամից հարցը առաջ քաշվեց, Հայաստանը պետք է ճանաչի այդ երկու հանրապետությունները, մեկ, և երկրորդ, արդյոք սա հարմար պահ է Արցախի համար դիմելու նույն առաջարկով։ Տեսեք, էլի, մենք պատրանքներով ենք ապրում, ու մենք իրավիճակը աշխարհակահաղակական, չէ, աշխարհակահաղակական իրավիճակը և իրականությունը մենք չենք գիտակցում, Հայաստան չկա որպես ինքնիշխան պետություն, հայկական Արցախ որպես սուբյեկտայնություն էլի չկա, այսօր Արցախ երբ մնացած մասը կա, բացառապես ռուսական խաղաղապանների հաշվին, բայց կա, և կա, բայց դա հայկական չի, այնտեղ ռուսական է, ռուսական ազդեցություն է, այնտեղ չի կարող լինի քիչ թե շատ, նույնիսկ եթե մենք երբ որ մենք գնում ենք Արցախ, այդ ռուս խաղաղապահ սահմանապահներն են մեզ թույլ տալի կամ թույլ չտալի մենք գնանք, Արցախ իշխանությունն է որոշումով մտնի Արցախ, ով չմտնի Արցախ, դե եթե տենց է, թող մի հատ արևմտյան գործիչ գա մտնի Արցախ, կարող է, այն ժամանակ մտնում էին, հետևաբար եթե ես չեմ որոշում իմ պետությունով մտնի, ուրեմն այդ պետությունն էլ գոյություն չունի, փառք ասում, որ հենց որ ռուսական ազդեցություն, այլ ոչ թե թուրքական, բայց մենք պետք է ֆիքսենք, որ Արցախ դե յուրե որպես եւ դե ֆակտո որպես հայկական ինքնիշխանական տարածք չկա, եւ Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի անվտանգության երաշխավոր էլի գոյություն չունի, այնտեղ կրկնում եմ, Արցախում գործող ռուսական խաղաղապահների ղեկավարը Արցախի հետ մնացած մասի վրա ավելի շատ իշխանություն ունի, քան Հայաստանի ու Արցախի իշխանությունները միասին վերցված, սա է փաստը, հետևաբար մենք պետք է դրանից մեր քայլերը կատարենք, մենք չպետք է պատրանքներով ապրենք, Հայաստանը, դուք ասում եք ճանաչում, Հայաստանը շանս է ունեցել, ես կարծում եմ պատերազմի առաջին շաբաթից հետո ճանաչել Արցախը, երբ որ տեսնում էր, որ Ադրբեջանը առնվազն առաջի զինադադարը, որ Ադրբեջանը խախտեց, կարծեմ հոկտեմբերի 10-ին էր, մինչև այդ կարող էին հոկտեմբերի 1-ից հետո կարող էին ճանաչել, երբ որ տեսան լայնամասշտաբ բանակցում, եւ հոկտեմբերի 10-ից հենց անմիջապես հետո գցեմ 11-ին իրանք ճանաչեին, 11-ից հետո արդեն ուշ էր Արցախը ճանաչելը, ասինքն առաջի 10-15 օրվա ընթացքում պետք է ճանաչվի, դրանից հետո արդեն գնաց, այլ իմաստ էլ չուներ, արդեն այլ իրավիճակ, արդեն 19-ին այս մարդը նույնիսկ հրաժարվեց պատերազմը կանգնեցնել, ամեն ինչը պետք է արվի ճիշտ ժամանակին, բայց բնականաբար ինչ ճանաչենք այս բանը, մենք մեր Արցախի խնդիրը լուծել ենք, մենք կներեք, ոնց որ պապս էր ասում, մենք մեր հարցերը Դորդուբեշ են գալ, հիմա գնանք Ղրիմը, Լուգանսկը, Աուսեցիա, Կոսովո, Մոսովո, ամեն մեկը մի բան դեմ, դա։ Իրականչը պետությունը պետք է իր
պետական շահը առաջնորդվի։ Տեսեք, այս իշխանությունը կրկնում եմ, Շուշին ու Հադրութն է վախենում օկուպացված անվանել։ Հիմա ես չեմ կարող ասել, ես չգիտեմ իրենց ինչ են դեմ դալիս, իրանք իրականում ինչ վիճակի մեջ են, ինչ խնդիրներ կան, այդ Լուգանսկի ու գիտեք, ես ամեն ինչի մեջ նայում եմ, դա զգացմունքային ինչ լինենք, մեր պետական շահը։ Եթե Լուգանսկի ու Դոնեցկի ճանաչումը հայկական պետականության ու ազգային շահերի ու Արցախյան հարցում մեր դիրքերը կամրապնդի, խնդիր չկա, թող ճանաչեն։ Եթե չի ամրապնդի, ուրեմն չպետք ճանաչեն։ Այսինքն մենք ամեն ինչում պետք է գնանք այս առաջնահերթությունից։ Բազմի բան փաստ է, որ աշխարհում կա երկակի ստանդարտը, ես լսում եմ Ռուսաստանի անվտանգության խորհրդի նիստը, իմ ժամանակին իմ գործընկեր իրանց Սովետ Ֆեդերացիայի ղեկավար Տիկին Մատվիենկոն, որպես նախկին դիվանագետ, իր խոսքը կառուցում էր ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, հիմա այդ սկզբունքի հիման վրա, և փորձում էր նախագահ Պուտինին ավելի համոզիչ դարձնելու համար, Պուտինին ներասում էր, որ ՄԱԿ-ի կանոնադրությամբ ազգերի ինքնորոշման իրավունքը դա նպատակա ու դա շատ կարևոր է։ Մեռեմ ձեր հոր ասում, բայց 34 տարի Արցախի ժողովրդի ազգային ինքնորոշման իրավունքի համար պայքարում է։ Ես պաշտոնապես հայտարարում եմ որպես պատմաբան, որպես արցախյան հիմնահարցի քիչ թե շատ գիտակ ազնվորություն։ Հետ խորհրդային տարածաշրջանում որևէ ժողովուրդ այդքան հիմնավորված չի իրացնել իր ինքնորոշման իրավունքը, որքան Արցախի։ Դուք շատ լավ գիտեք այն, ինչ կարելի է Զևսին։ Դե ուրեմն, դե համար ես ասեցի։ Անցանք առաջ, տեսեք, նույն… Եթե ես ինք օգնի ձեզ դառնալ, թողանեն, ինչ իմ ասեմ, ես չեմ կարող ասել։ Ես մի բան կարող եմ ասել, որ հիմա շատ բարդ ժամանակաշրջան է, և մենք չպետք է ապրենք զգացմունքներով, մենք պետք է յուրաքանչյուր քայլ կատարելուց առաջ պետք է լավ հաշվարկենք։ Տեսեք, նույն օրը չվնասելու հրավիրվում է Փաշինյանը Մոսկվա, հա, Պուտինը հրավիրում է։ Օրակարգում էս է միութենական այդ պետության գաղափարն է, ինչի՞ է մի տեսակ այդ հապճեպությունը առաջանում։ Չեմ կարծում, որ օրակարգում առնվազն գոնե այս փուլում Ադրբեջանի միութենական պետության մտցնելու խնդիր կա, այստեղ այլ խնդիր է։ Չէ, Փաշինյանն է հրավիրվում, իսկ երեք Ալիևի հետ հանդիպումը 4 ժամ անց, ի դեպ սա էլ առանձին հարց է, հիմա այդ մասին էլ խոսենք, ըստ լուրերի Իրիանով էս տինափոխանցում, որ եկել են Պուտինն առաջարկել, Ալիևն էլ համաձայնվել է, 4 ժամ փաստորեն և վերջ դրվեց Արցախը։ Նախ Ռուսաստանի պաշտոնական իշխանությունը որևէ ուղղակի ոչ էլ անուղղակի գոնե պաշտոնական մակարդակը, ես Պուտինի Լավրով չեմ լսել, նույնիսկ Մեդվեդև, Նարիշկին, Պատրուշև, որևէ մեկից Շոյգու չեմ լսել, որ նրանք Ռուսաստան-Բելարուս միության ընդլայման խնդիր են դրել, միգուցե տարբեր փորձագետներ դրա մասին խոսում են, դա շատ լուրջ հարց է, որ պետք է փորձագիտական բանով քննարկենք, էլի, բայց ես չգիտեմ իրանց հայկական կողմին դանդաղ բան առաջարկվելա, թե չի առաջարկվել, կամ որ առաջարկումա դա ինչա։ Ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, ես ինտեգրացիայի կողմնակից եմ, Ռուսաստանի հետ ու ինտեգրացիոն խորհրդասման կողմնակից եմ, բայց ոչ երբեք ասիմիլացիայի։ Հիմա մենք խոսելու ենք մի թեմայից, որը օդում կախված է, մենք չգիտենք, փաստեր չունենք։ Հիմա ես ընդամենը մի բան ասեմ, ես որ ստեղծվել է այնպիսի իրավիճակ, կա, մենք պետք է հասկանանք մի բան, էլի, կա կայսությունների ռազմաժողովությունների քադման, մասնատման ժամանակաշրջան, կա կայսությունների ամրապնդման շրջան։ Հիմա գնում է կայսությունների ամրապնդման շրջան, Ռուսաստանը, եթե ոչ ուղիղ, ապա փորձում է իր հետ խորհրդային տարածաշրջանում հավաքի են ինչ կործրել այն ուսնականներից։ Հիմա մի բանը կհավաքի դե յուրե, ոնց որ հավաքես Ղրիմը, մի բանը կհավաքի Դոնբասի, Աբխազիայի, Օսեցիայի և Լուգանսկ Դոնեցկի նման, մեկ այլ բան իր ազդեցությունը կուժեղացնի Ադրբեջանի հետ դաշինք ընկերու կամ Հայաստանում իր զորքերը պահելու կամ Ղարաբաղում խաղաղապաներ պահելու ուղղությամբ։ Մենք մի բան, մենք շատ մեծ ընտրություն չունենք։ Տեսեք, մենք սենց պետք է հարցնանք, մենք կարող ենք միայնակ մեր անվտանգությունն ապահովել։ Դե պարզ է, չէ՞։ Ոչ, ընդունում ենք, չէ՞, որ եթե ռուս խաղաղապանները չմտնեին նոյեմբերի 9-ին, թուրքը մտնելու Ստեփանակերտ։ Խոսի արդյոք։ Ընդունում ենք, չէ՞, որ այդ իրավիճակում Նիկոլ Փաշինյանի քաոսային կառավարման արդյունքում Հայաստանը ստեղծվել է մի իրավիճակ, որ ամբողջ բանակը ամբողջությամբ և ռազմական միավորումները և պանիկայի մեջ էին, նահանջ էր գնում, կառավարում չկար, կար մեծ ներգաղ դեպի Հայաստան, այդ խառը քաոտիկ վիճակ էր, որ կարող են նաև թուրքերը կտրել մտնել Հայաստան, ոչ թե 41 կիլոմետր, ոնց որ մինչև հիմա է, այլ կարողանալ 400 կիլոմետր օրինակ։ Չենք բացառում, չէ՞, որ դեռ զարգացում կարող լիներ։ Ահա,
Ում շնորհիվ դա եղավ? Դա չեղավ, Ռուսաստանի։ Ռուսաստանի։ Ֆիքսը մենք մի բան, որ անվտանգային հարցը մենք պետք է լինենք Ռուսաստանի հետ։ Առանց Ռուսաստանի մենք չենք կարող հայակացնել, ոչ մեր բանակը, ոչ մեր անվտանգությունը։ Ֆիքսեցինք։ Ահա։ Դրա համար, եթե դու պահանջում ես ռուսներից կամ հասկանում ես, որ դու ինքնա քո փրկությունը կոպկոպիտ ասած, նայլա չի հասկանում։ Ահա, դե բանակցություններ գնում ա, մի բան դու ես ստանում, բանը ինքը ինչա ստանալու։ Սա պետք է հասկանանք։ Երկրորդը, տնտեսական առումով մեզ ձեռնտու ա, թե ձեռնտու չի։ Մենք եվրասիական անդամ ենք, ՀԱՊԿ-ի անդամ ենք, պետք է նաև ինտեգրացիա լինի, բայց այդ ինտեգրացիան ինչ ձևով պետք է լինի, ո՞նց պետք է լինի։ Իմ համար Հայաստանի ինքնիշխանությունը գլոբալ առումով ինքը բացարձակ արժեք ա, բայց մենք մյուս կողմից էլ մի բան պետք է հասկանանք։ Հայաստանը այսօր ինքնիշխանություն չունի, կորցրել ա, զրո ա Հայաստանի ինքնիշխանությունը։ Այդ որ սենց կենաստեր են խմում, իմ համար զարմանալի ա, երբ որ Եվրամիության դրոշը գլխներին պահած Ամերիկայի դրոշով քնող մարդիկ Ռոբերտ Քոչարին քննադատում են, որ ինքը չի բացառում Հայաստանի մուտքը Ռուսաստանի հետ տարբեր ինտեգրացիոն գործընթացների։ Դուք եք ինքնիշխանությունից խոսում։ Ձեր օֆիսների դեմը տնգել եք այդ ուրիշ պետության դրոշները, միտիկի դուրս է գալիս Եվրամիության դրոշով, ու մնացածին էլ մեղադրում եք, որ իրանք բան չէ, ինքնիշխան չէ։ Ասիկա ձեր կռիվը ոչ թե այն Հայաստան ինքնիշխանությունն է, այլ ոչ թե մտնենք այնտեղ, մտնեն այնտեղ։ Ես կարծում եմ, որ նախ մենք պետք է հասկանանք, մեզ ինչ են առաջարկում։ Ես 4 տարի արդեն պաշտոնյա չեմ եւ փակ ինֆորմացիաներին չեմ տիրապետում, չեմ կարող կոնկրետ ասել, բայց մի բան կարող եմ ասել, Հայաստանի ինտուիտուրը մեզ չի։ Մենք 100 տարվա մեջ բան չենք սովորել։ Տարածաշրջանում կա երկու բանակ՝ թուրքական եւ ռուսական։ Մենք 100 տարի առաջ մի քիչ սխալվեցինք, գնացինք արևմուտքի հետևից, արևմուտքը մեզ թղթի վրա շատ սիրուն Սևրի պայմանագիր տվեց, 160 000-ից ավել քառակուսի կիլոմետր Հայաստան, Վուդրո Վիլսոնի մանդատի տակ դրեցինք, դա ամերիկացիքի մանդատի տակ էր Հայաստան։ Դե թող գայ մի հատ ամերիկյան զինվոր գայ Հայաստանյան քաղաքացիական պաշտպանը։ Հիմա ասում են Վիլսոնի երջակագիր։ Դե գիտես մի անց ասելով չի, ես էլ կասեմ ծովիսով Տիգրան Մեծի Հայաստան։ Եթե այդ ենք ուզում, իմ ախորժակը ավելի մեծ է։ Բայց իրականություն անող է պետք։ Այդ Վիլսոնի հրճակագիր է, որ Վիլսոնը ստորագրում էր իրավարար վճիռը։ Իրան գիտեն, որ թուրքական զորքը արդեն գտնվում էր Լենինականում, ավելի ճիշտ Ալեքսանդրապոլում։ Իսկ ամերիկյան կամ արևմտյան որևէ զինվոր եկա պաշտպանեց Հայաստան, թղթի վրա գրել է, ով ասես կասի, էլի կենացի նման բան է։ Դե էս ա խնդիրը։ Ես մի բանի եմ շատ հստակվել, ես դեմ եմ, որ Հայաստանը դառնա Արմենիստան։ Ես դեմ եմ, որ Հայաստանը դառնա թուրքական վիլայետ։ Ես գտնում եմ, այո, որ Հայաստանը պետք է խորացնի իր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Լավ, բայց ինչ ֆորմատով, ինչ ձևով, ես չգիտեմ ինչ են առաջարկում։ Եվ կրկնում եմ, իմ համար Հայաստանի պետականությունը դա ամենաբարձր գիծն է, որ դա զիջման ենթակա չի։ Պարզ արտահայտվեցի, չէ՞։ Իհարկե, ապավարտում ենք ներքաղաքական վիճակն ինչպիսին է, ինչ երկեր եք տեսնում, հանրապետականը տեսնում է, ինչ պայքարի մեթոդներ է տեսնում եւ երբ կակտիվանա, ընդհանրապես ո՞նց եք տեսնում գարնան գալուն պես ձեր քաղաքական ակտիվությունը։ Դուք տեսեք, արգելի պարոն Մուրադյան, մի բան ակնհայտ է, որ այս իշխանությունների ամեն օր մնալը նաև Հայաստանի վերում է ոչ միայն տարածաշրջան, արդեն աշխարհակաղակական կատաստրոֆաների։ Տեսեք, սրանք այնքան իրանք են, չէ՞, որ ասում են, մենք հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները աննախադեպ որակի կբերենք, այս կանենք, այն պարոն աննախադեպն է, չէ՞։ Աննախադեպ մենակ Արցախը հանձնեցին, աննախադեպ թուրքը մտավ Հայաստան, աննախադեպ բոլոր ոլորտներում պարտություն գրանցեցին։ Էդ էր։ Հիմա տեսեք, եթե երբ որ քո դաշնակիցը, քո թշնամու է դառնում դաշնակից պետություն, դա քո դիվանագիտության ձախողումն է։ Բա մեր ժամանակ, այդ ասում են նախկին, ասում են, բա նախկինների ժամանակ ինչի Պուտինն ու Ալիևը դաշնակցային պայմանագիր չէին ստորագրում։ Խելքները չէր հասնում։ Որովհետև Հայաստանում կար վստահելի պարտնիոր, չէ, մենք աշխատում ենք իրանց հետ շատ հստակ։ Ոչ թե մենք չենք թողնում, մենք մեր ռուս գործընկերների, մեր դաշնակիցներին ներկայացնում ենք մեր ուրակարգը։ Որ էս հարցերը կան։ Սա խնդիրը։
Իսկ ես մենք երեք մերկուսի ակցիան շատ հստակ հայտարարություն է արել, որտեղ նշված է, որ այս ռուս ադրբեջանական դաշնակցության հրաշճակագիրը այս իշխանությունների աշխարհաքաղաքական ճգնաժամի եւ զախումման մասին է խոսում։ Իսկ չթողնելը մի քիչ կոպիտ է հանչում, բայց մենք այդ հաշվի էին նստում։ Մենք գործուն ենք։ Սա է խնդիրը։ Իսկ այսօր Լուկաշենկոն, ինչքան էլ մենք Լուկաշենկոին քննադատենք, բան, ապա ցավը նա է, որ Լուկաշենկոն ճշմարտությունն է ասել։ Դառը ճշմարտություն է։ Լկտի ձևով ասել, ոչ կոռեկտ ձևով ասել, էտիկետի նորմերը խախտել է։ Հա, սա է մեր հայկական իրականությունը։ Գիտեք, ինձ զարմացնում են այն մարդիկ, որ ոչ մի բան չեն արել Հայաստանի անկախության ամրապնդման համար, ինքնիշխանության պահպանման համար, Արցախի հայկական մնալու համար։ Այս կամ այն դեսպանատներից դուրս չեն եկել, կամ օգնականների պոլի շորի տակ պարկած են եղել, այսօր խոսում են ինքնիշխանությունից, հասկանում են ինչ է ինքնիշխանությունը, կամ հասկանում են, որ Հայաստանում ինչ իրավիճակ է։ Մենք շատ բարդ իրավիճակում ենք, շատ բարդ իրավիճակ, որ աշխարհաքաղաքական sense մեր այդ մանյովրը տեղն է շատ քիչ է, շատ քիչ է։ Եվ երբ որ այս բարդ իրավիճակում Հայաստանում կա նման աշխարհաքաղաքական առումով անգրագետ իշխանություն, լավ, ի՞նչն է բեկելու ներքաղաքական դաշտը, ի՞նչը կփոխի, շատ կարճ, մեկ րոպե, հանրությանը գոյաբանական, քաղաքակրթական խնդիրների առումով ինչ, չեմ ասում քաղաքական կարտնացնի, օրինակ անպատկերացնելի է համազգային ցեղասպանության հետ կապված մեր վերաբերյալ ապրիլի 24-ը մոտենում Ադրբեջանի, ես չեմ ասում թե վրեժխնդրության կոչ անենք, բոլորս դառնանք, չգիտեմ, բան Մուրադյան, բայց այս իշխանությունը պոպուլիստ իշխանություն է, համատարած նիշն է։ Ես չեմ զարմանում, որ ապրիլի 24-ին Նիկոլ Փաշինյանը չոքիչո գնա ծեռնակապերտ, եթե դա պետք է իր իշխանությունը ներկայանի համար, պահելու համար, ես չոքիչո գնա ցույց տա, որ Սագիլեկը լայվով էլ նկարում։ Հա, էլի հասկանում, մեկ մարդկանց գրասմունքների վրա անի, ինքը այդ մանիպուլյացիայի չեմպիոնն է։ Ես դրանից չեմ զարմանա։ Բայց այդ մարդիկ, ես մի քանի օր առաջ գրառում եմ գրել, մենք դժբախտաբար տրենդի, բրենդի, լայքի, սելֆի զոհ ենք։ Եվ մենք բովանդակությունը կորցրել ենք, միայն ձևի մեջ ենք հորանում։ Այսօր ես չեմ հասկանում, ես մարդիկ գիտակցում են Հայաստանի ինչ վիճակում է, կամ կարողանում են հաշվարկանել։ Ինքը քաղաքականությունը ինքը հաշվարկ է։ Դուք ինձ հարց եք տալիս, ուզել չուզելի մեջ չի խնդիրը, հնարավոր է թե անհնար է, կամ դու ինչ ընտրություն ունես։ Կրկնում եմ, եթե ուզելով լինի, ես ծովիստով Հայաստան եմ ուզում, խնդիր չկա։ Հիմա ես դրանով հայն ասեմ, թե հայն ասել չեմ, իսկ ավելի թե ես ծովիստով Հայաստան եմ ուզում ասեմ, պետք է լինի, ավելի են փոքրացնում Հայաստանը իմ քայլերով իրա, ոնց որ Նիկոլ Փաշինյանը գնաց ասեց, ասա որ միասովորական մարդ ասել Արցախը Հայաստանի եւ ոչ ասել գծապահարեի։ Ունակ որ Ռոբերտ Ամիրխանյանն ասեր, չգիտեմ Ռուբեն Մաթեվոսյան աչքիս իրան կընկան, էլի որ ես վերջ չես ակտիվ։ Կամ ինչ որ լավ Տիգրան Մասուրյանն ասեր, որ կանեին ասեն Արցախը Հայաստանի ոչ ես կանեի գծապահարեի, որ մտավորականն ասում, դա նորմալ է, բայց երբ որ քու պետության հիմնական բանակցողը ասում Արցախը Հայաստանն է եւ վերջ, այդ ծավալապաշտական կոճը հանգեցնում աներա, որ Արցախը դառնում է ոչ թե Հայաստան, այլ Արցախը Հայաստան ասող մարդը տարյուկես շաունակ վախենում է գնալ Արցախ։ Դե մենք խնում է Տիգրան Մեծին հիշեցինք փաստորեն, դե դա անգրագիտությունն է։ Հիմա տեսեք, դուք ինձ ասում եք, ինչ պետք է անի մեր հասարակությունը, ինչ պետք է անի քաղաքական ուժերը։ Ես մի բան կարող եմ ասել, որ քաղաքական ուժերը, ազգային քաղաքական ուժերը ունեն ընդամենը մի փամփուշտ, այդ փամփուշտ իրավունքն ու դրակել այդ համազգային ընդվզումը, եթե եղավ, մենք այս վայ իշխանությունից կազատվենք։ Չեղավ այդ համազգային ընդվզումը, գիտեք, ես ինչու եմ ասում, ստեղ խնդիրը անձնական չէ, էլի ես ինձ ասել ոչ մի անձնական տես, ոչ խնդիր ունեմ, ոչ էլ պրոբլեմ ունեմ, բզուկ ազնպես էլի, բայց տեսեք, երբ որ օդանավը մտնում է տուրբուլենտ, այն ամենավատ տուրբուլենտ գոտի, երբ որ այդ օդաչուն խմած է ալնում, քնած է ալնում, կամ ծալը պակաս է ալնում, կամ ես չգիտեմ ինչ է ալնում, ինքը տանում է դեպի կործանում, երբ որ այդ օդաչուն փորձառու է, ինքը կարողանում այդ տուրբուլենտ գոտուց նորմալ դուրս գա։ Հիմա մենք Հայաստանը մտել է աշխարհաքաղաքական զարգացումների տուրբուլենտության մեջ, մենք չգիտենք արևմուտ Ռուսաստան
այս հակասությունը ինչով կավարտվի։ Մենք չգիտենք այս Ուկրաինայի շուրջ խնդիրը ինչպես դոմինո էֆեկտով կկպնի Արցախի անխնդրին կամ Սյունիքին կամ թուրք-ադրբեջանական տանդեմի գործողություններին։ Մյուս կողմից էլ ես չգիտեմ, այս մարդիկ դες իրենք չեն խոսում։ Հա, այսօր արդյոքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ Լուգանսկի բանը չի ճանաչում, դա հասկացանք, բայց որևէ գնահատական չի տվել Ալիև Պուտին հրճակագրին։ Ինչի՞ ասել, օրինակ հանրապետական գործակցությունն ասել է։ Այս իշխանությունը չի ասում, սա լավա թե վատա։ Ես կարծեմ իրենք շատ ուրախ են, որովհետև իրանք են Ալիևի հետ ջանջի գարանում։ Սա է խնդիրը, հասկանում եք, մեր հասարակությունը պետք է գիտակցի։ Ինքը ուզում է ապրել մի երկրում, որտեղ ազգային նվաստացումն է տիրում, թե ուզում է ապրի մի երկրում, որտեղ դժվարությամբ, բայց մենք փորձում ենք ուղղել մեր մեջքը։ Կարծես թե ընտրել ենք առաջին տարբերակը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, բայց աստվածա այդ ընտրությունը փոխվի եւ մարդիկ գիտակցեն, որ Հայաստանի ապագա չի կարող ունենալ այս կապիտուլյանտ իշխանություններով։ Հանրապետական գուսակցության գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանը դեր Սպասնին ֆույտ աղավարում այսօր, խնդրուարարական Հայաստանում եւ Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումներն էին։ Շնորհակալություն ուշադրության համար։ Thank you.